Բարի երեկո, կենտրոնի եթերում անցուդարձն է, ես Իզաբելլա Հովանիսյանն եմ, ձեզ կներկայացնեմ օրվա ամենահետաքրքիր դիտված ու քննարկված թեմաները։ Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներն այսօր խուզարկություն են իրականացրել Քաջարյանի քաղաքապետ Մանվել Փարամազյանի բնակարանում և ավտոմեքենայում։ Խուզարկությունն ավարտելուց հետո ԱԱԾ աշխատողները Փարամազյանին նստեցրել են ավտոմեքենան և տարել։ Վերածնվող Հայաստան կուսակցությունը խստորեն դատապարտում է իր վարչության անդամների Գորիսի համայնքապետ Հայաստան դաշինքի պատգամավորության թեկնածու Արուշ Արուշանյանի և Քաջարյանի համայնքապետ Մանվել Փարամազյանի դեմ սկսված ապօրինի հետապնդման փորձերը։ Այս մասին կուսակցությունը հայտարարություն է տարածել Facebook-ի իր էջում։ Որտեղ է գրված, որ ընդդիմադիր համայնքապետը պետք է հեռանա, Ռուստամ Բադասյանը կառավարությունում շատ կարճ արձագանքել է այս հարցին։ Սահմանադրությունում որտեղ է գրված, որ եթե համայնքապետը ընդդիմադիր քաղաքական ուժով է մասնակցել ընտրություններին, պետք է անպայման հեռանա, հրաժարական ներկայացնի, կմանրամասնեք մենք է։ Սահմանության մեջ այլ նաև որևէ քաղաքականության մեջ կառավարության նման բան չկա։ Բայց ուրմապետները պնդում են մասնակցությունը խնդրահարույց համարում եք դուք։ Հայտնի բժիշկ Արմեն Չարչյանը կմնա կալանքի տակ։ Վերաքննիչ քրեական դատարանը դատավոր Լուսինե Աբգարյանի նախագահությամբ մերժել է պրոֆեսորի պաշտպանների վերաքննիչ բողոքը։ Չարչյանը ներկայումս գտնվում է Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում։ Քրեական դատարանը Լուսինե Աբգարյանի նախագահությամբ մերժեց մեր կողմից ներկայացված վերաքննիչ բողոքը, մերժեց բավականին դողդողացող ձայնով։ Գրիգորի Խաչատուրովն ազատվել է Պաշտպանության նախարարության 3-րդ բանակային կորպուսի հրամանատարի պաշտոնից։ Նա այդ պաշտոնը զբաղեցնում էր 2016 թվականի հուլիսից։ Գրիգորի Խաչատուրովը ՀԱՊԿ նախկին գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի որդին է, ում Հայաստանում սահմանադրական կարգը տապալելու մեղադրանք էր առաջադրված մարտի 1-ի գործով։ Լիլիթ Մակունցը և Աննա Նաղդալյանը մեկնում են Միացյալ Նահանգներ։ Հրապարակ ԿՏԵՄ-ը գրում է ԱԳՆ մոտ 10 դիվանագետների մեկնումը նշանակման երկրներ ռոտացիան կարգով դիվանագիտական ծառայություններում աշխատելու կասեցվել է։ Խնդիրն այն է, որ նրանց նշանակումները արել է նախկին նախարար Արա Այվազյանը, որի դեմ իշխանությունը շատ բացասաբար է տրամադրված և որոշել է նրա կադրերին հալածել, նրա նշանակումները չեղարկել։ Սակայն արտերկիր մեկնողների թվում է Արա Այվազյանի խոսնակը Աննա Նաղդալյանը։ Թերթը տեղեկացել է, որ նա պատրաստվում է ԱՄՆ մեկնել, քանի որ փոխդեսպան է նշանակվել, այսինքն Լիլիթ Մակունցի տեղակալ։ Մամուլի առավել ուշագրավ հրապարակումներին առաջարկում եմ ծանոթանալ առաջիկա րոպեներին։ Ժողովուրդ, ինչու Փաշինյան-Պուտին հանդիպումը կայացավ ընտրություններից հետո։ Ռուս քաղաքական վերլուծաբան Ֆյոդոր Լուկյանովը Ժողովուրդ օրաթերթի հետ զրույցում նշել է, կարգավորման գործընթացը բավականին ծավալուն է, քանի որ դրան մաս են կազմում ապաշրջափակման բանակցությունները, հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակը։ Հայաստանն ու Ռուսաստանը կարիք ունեին քննարկել այն բոլոր հարցերը, որոնք այս կամ այն կերպ վերաբերում են տարածաշրջանին։ Նա ընդգծել է, թե նման հանդիպումները կարևոր են ապաշրջափակման համար և քննարկման առաջնահերթ հարցեր են եղել հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակը, ապաշրջափակումը և խաղաղության հաստատումը։ Հավելենք, որ Հայաստանի սահմանին ռուս խաղաղապահների տեղակայման աշխատանքներն արդեն մեկնարկում են։ Ինքնիշխանության ու Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության ազդեցության նվազեցման մասին ամենաբարձր գոռացող հեղափոխական իշխանությունը դարձել է ամենառուսահպատակը։ Ռուսաստանի Դաշնությունն է թելադրում Նիկոլ Փաշինյանի քաղաքական ու մեր երկրի անվտանգային օրակարգը։ Փոխարենը Հայաստանի Հանրապետությունը հայտարարում է հայկական բանակի թվակազմի փոքրացման մասին։ Հրապարակ մի փոխվարչապետը կհեռանա, մյուսը կմնա։ Տիգրան Ավինյանը հավանաբար հրաժեշտ կտա իր պաշտոնին։ Թերթի տեղեկություններով նա տեղափոխվում է մասնավոր սեկտոր, սակայն նրա գրասենյակից համառորեն հերքում են այդ լուրը։ Իսկ Մհեր Գրիգորյանը, չնայած իր պասիվությանն ու ոչնչով աչքի չընկնելուն, կպահպանի պաշտոնը։ Բանն այն է, որ նա ոչ միայն Նիկոլ Փաշինյանի հետ է լեզու գտել, այլև Ռուսաստանն է նրան ուզում տեսնել կառավարությունում, փոխվարչապետի պաշտոնում։ Փաստ. Ինչու է իշխանությունը վախեցած Արթուր Վանեցյանից։ Վերջին օրերին նոր թափ ու որակ է ստացել իշխանության ֆեյքագրոհը։
Եթե ընտրություններից առաջ ֆեյքային ֆաբրիկան հիմնականում հենց նախընտրական տրամաբանության մեջ էր, ապա հիմա նորից վերադարձել է իր հին բարի ձեռագրին, թիրախավորելով կոնկրետ անձերի։ Սոցցանցային ամենամակերեսային դիտարկումն անգամ ցույց է տալիս, որ այս օրերին կազմակերպված արշավ է սկսվել «Պատիվ ունեմ» դաշինքը գլխավորող Արթուր Վանեցյանի դեմ։ Լրատվամիջոցների ֆեյսբուքյան էջերում վերջինիս որևէ հարցազրույցի կամ նրա մասին տեղեկատվական որևէ նյութի տակ իշխանական ֆեյքերը ուղղորդված տոտալ հարձակում են իրականացնում Վանեցյանի դեմ։ Ընդ որում ուշագրավ է, որ նույնիսկ այստեղ են ապիկարություն դրսևորում այս իշխանությունները, ակնհայտ ի ցույց դնելով ուղղորդվածությունը։ Բանն այն է, որ ֆեյքերի կոմենտները հաճախ կրկնվում են ոչ միայն բովանդակային առումով, այլև նույնիսկ բառացի։ Հրապարակը գրում է Արարատ Միրզոյանի հետ ողորմյան նա չեղարկել է ընդունած որոշումը։ Խորհրդարանի խոսնակ Միրզոյանը նախորդին չեղյալ է համարել հունիսի 29-ին ընդունած որոշումը, համաձայն որի Իմ քայլը խմբակցության падգամավոր Հերիկ Նաստիգրանյանին նշանակել էր հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի թեկնածուների ընտրության համար ձևավորված մրցութային խորհրդի անդամ։ Հիշեցնենք, որ խորհուրդը ձևավորվում է կառավարության, ազգային ժողովի խորհրդի, ԲԴԽ-ի գլխավոր դատախազի մարդու իրավունքների պաշտպանի նշանակած մեկական թեկնածուներից եւ քաղաքասարակության երկու ներկայացուցիչից, սակայն հակակոռուպցիոն կոմիտեի մասին օրենքի համաձայն խորհրդի անդամ բացառությամբ քաղաքասարակության ներկայացուցիչի կարող է նշանակվել կուսակցական պատկանելություն չունեցող յուրաքանչյուր ոք։ Իսկ Հերիկ Նաստիգրանյանը պարզվում է ՔՊ անդամ է, համենայն դեպս նախընտրական ցուցակում նրա անվան դիմաց կուսակցական պատկանելությունը քաղաքացիական պայմանագիր է նշված։ Նրա առաջադրման մասին օրերս հայտարարություններ տարածել Հայաստանի ՔՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիայի կառավարման խորհուրդը, կոչ անելով Միրզոյանին չեղարկել ընդունած որոշումը, որն անօրինական է։ Հրապարակ. ճգնաժամը կարող է առաջանալ ազգային ժողովի առաջին նիստին։ Սահմանադրության համաձայն ազգային ժողովի 3 փոխնախագահներից մեկի պաշտոնը պետք է զբաղեցնի ընդդիմության ներկայացուցիչը, սակայն օրենքը չի հստակեցնում, հատկապես որ ընդդիմադիր խմբակցության։ Որպես կանոն, ներքին համաձայնությամբ ամենամեծ ընդդիմադիր խմբակցությանն է բաժին հասնում այդ պաշտոնը, եւ չնայած իշխանության հետ համաձայնությամբ է կայացվում որոշում, բայց փակ ընտրությամբ է տեղի ունենում։ 2019-ին փոխխոսնակի պաշտոնում թեկնածուներ առաջադրեց եւ ԲՀԿ-ն, Վահե Ֆիաջանին եւ ԼՀԿ-ն Մանե Թանդիլյանին, բայց Իմ քայլը 108 ձայնով ընտրեց ԲՀԿ ներկայացուցչին։ Թանդիլյանին միայն իր խմբակցության падգամավորները ձայն տվեցին։ Թերթի տեղեկություններով Պատիվ ունեմ դաշինքում նույնպես քննարկում են փոխնախագահի թեկնածու առաջադրելու հարցը։ Այդ դեպքում ՔՊ խմբակցությունից է կախված թե ով կընտրվի, իսկ իշխանությունը հակված է Պատիվ ունեմի ներկայացուցչին ընտրել, քանի որ Հայաստան դաշինքի թեկնածուն այս իշխանությունների անխնա քննադատ Իշխան Սաղաթելյանն է։ Սակայն Պատիվ ունեմ դաշինքում դեռ ծանրութ հետև են անում, առաջադրել արդյոք թեկնածու թե ոչ, քանզի դա կնշանակի առաջին իսկ օրվանից խզել հարաբերությունները ընդդիմադիր գործընկերների հետ, այնպես որ առաջիկա խորհրդարանում ճգնաժամը կարող է սկսվել հենց առաջին նիստից։ ԱԺ փոխնախագահի եւ հանձնաժողովների նախագահների հարցը կարող է դառնալ անլուծելի եւ դրա շուրջ որևէ համաձայնություն չկայացվել։ Հրապարակը գրում է, որոշ ժամանակավոր պաշտոնակատարներ կշարունակեն պաշտոնավարել, ոմանք կմնան օրենսդիրում, ոմանք կգնան գործադիր։ Քաղպայմանագրի ցուցակում ընդգրկվածները շունչը պահած սպասում են, թե երբ է Նիկոլ Փաշինյանն ասելու, ով է գնում գործադիր, ով ազգային ժողով, ով ինչ պաշտոն է զբաղեցնելու։ Փաշինյանն առանձնազրույց է ունեցել որոշ ժամանակավոր պաշտոնակատարների հետ, որոնք շարունակելու են աշխատել իրենց պաշտոններում։ Իդեպ բոլորը ձգտում են գործադիր, եթե դա հնարավոր է։ Որոշ լուրերով իրենց պաշտոններին կմնան Վահրամ Դումանյանը, Անահիտ Ավանեսյանը, Նարեկ Մկրտչյանը, ով ազգային ժողովից է տեղափոխվել գործադիր եւ նշանակվել Մեսրոպ Առաքելյանի պաշտոնանկությունից հետո։ Ինչ վերաբերում է Ավանեսյանին, նախապես նրան որոշել էին գործուղել խորհրդարան, սակայն Փաշինյանը փոշմանել է, քանի որ նախարարի համապատասխան թեկնածու չեն գտել։ Բացի այդ, այս պաշտոնին է հավակնում Արարատ Միրզոյանի սանիկ Նարեկ Զեյնալյանը։ Եթե Ավանեսյանին տանեին ազգային ժողով, ապա նախարար պետք է նրան նշանակեին, իսկ Փաշինյանը չի ցանկանում Միրզոյանի թիմին նման արտոնություն շնորհել։ Փաստ. Արտախորհրդարանական ուժերի հետ համագործակցելու Փաշինյանի նախաձեռնությունը ձախողվում է։ Ինչպես հայտնի է, Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ ձևաչափ է մտածվում արտախորհրդարանական ուժերի հետ համագործակցելու եւ նրանց ձայնը հանրությանը լսելի դարձնելու նպատակով։ Օրեր առաջ արդեն նշել ենք, որ խոսքը քաղաքական խորհրդի մասին է, որը պետք է ունենար խորհրդարանական գործառույթ։ Սակայն Փաստ թերթի հավաստի տեղեկություններով Նիկոլ Փաշինյանի այս մտահղացումը եւս մոտ է ձախողման։ Քաղաքական խորհրդի ձևավորումը կարծես ոչ մի կերպ չի հաջողվում։ Բանն այն է, որ այն քաղաքական ուժերը, որոնք հակված չեն որևէ ձևով աշխատել այս իշխանությունների հետ, բնականաբար բացարձակ ցանկություն չունեն վարկաբեկվել, փչացնել իրենց անունը, ներգրավվելով թեկուզ խորհրդատվական բնույթ ունեցող մի կառույցում, որը կապված է Նիկոլ Փաշինյանի անվան հետ։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի սատելիտ քաղաքական մի քանի ուժերին, որոնք ընտրություններում ներգրավել են բացառապես իրական ընդդիմությանը խանգարելու
եւ Փաշինյանի վերարտադրմանը նպաստելու համար եւ որոնք խայտառակվելով ընտրություններում հիմա իշխանություններից ակտիվ են արդար ու ազնիվ համարում այս ընտրությունները, չեն ցանկանում ձրի աշխատել Փաշինյանի համար, համարելով, որ առանց այդ էլ շատ բան են արել նրա օգտին։ Այս ուժերի ներկայացուցիչները Փաշինյանին փոխանցել են, որ ավելի լավ է իրենց կոնկրետ պաշտոններ տա, որ կպած աշխատեն, թե չէ խորհրդատվական նման մարմինը հասարակական հիմունքներով հարմար չէ։ Լուսանցքից դուրս մնացածները ինչ է սպասվում իշխանական падգամավորներին։ Օրաթերթը տեղեկացել է, որ իշխանական խմբակցությունում այս օրերին թեժ քննարկում են դեռևս ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի ապագայի հարցը։ Բանն այն է, որ ազգային ժողովի նախագահի աթոռը հանձնվելու է Ալեն Սիմոնյանին։ Միրզոյանին կարծես թե Փաշինյանն այդպես էլ իր հավատարիմը չընկալեց։ Նրան ոչ օրենսդիրում են տեսնում, ոչ գործադիրում։ Միրզոյանը կամ պետք է համակերպվի падգամավորական մանդատ ունեցողի իր կարգավիճակի հետ կամ երկրից դուրս որևէ պաշտոն զբաղեցնի։ Բանն այն է, որ Միրզոյանը դավաճանի խարան ունի իր վրա ԱԱԾ գործակալ լինելու մասին հայտնի փաստաթուղթը, որը հրապարակեց Միքայել Մինասյանը, Միրզոյանի քաղաքական կարիերայի վրա լուրջ ազդեցություն թողեց։ Նույն անորոշ վիճակում է նաև ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը, որին խմբակցությունում դեմ են կրկին տեսնել փոխնախագահի կարգավիճակում։ Բացի այդ, Նազարյանի ամուսինը Նարեկ Բաբայանը, որը անակնկալ ազատվել էր անշարժ գույքի գրասենյակի ղեկավարի պաշտոնից, ՔՊ նախընտրական ցուցակի 71-րդ համարն է ու падգամավոր է դարձել։ Այսինքն Նազարյանի ընտանիքից 2 հոգով падգամավոր են դարձել, ինչը թիմում չի ընդունվում։ Նրանցից մեկին կստիպեն հրաժարվել падգամավորական մանդատից։ Անհասկանալի ճակատագիր է սպասվում նաև Հակոբ Սիմիդյանին։ Նրան էլ չեն ցանկանում խմբակցության քարտուղարի պաշտոնը տալ։ Սիմիդյանը ԿՊ նախընտրական ցուցակի 74-րդ համարն է եւ չի բացառվում նրան էլ ստիպեն վայր դնել մանդատը։ Համենայն դեպս Նիկոլ Փաշինյանը նրան որևէ պաշտոն չի խոստանում եւ օդում կախված է մնացել խմբակցության քարտուղարի ճակատագիրը։ Շաքարավազի շուկայում արհեստական պակասուրդ առկա չէ։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովի դիտարկումն է։ Այնինչ տևական ժամանակ է քաղաքացիները բողոքում են խանութներում շաքարավազի դեֆիցիտից։ Ազատի ջրամբարի հարևանությամբ հայտնաբերվել են մեծ թվով մարդկային գանգեր եւ ոսկորներ։ Ըստ նախնական տեղեկությունների այդ ամենը նշված վայրում հայտնվել է այն բանից հետո, երբ ջրի մակարդակի բարձրացման պատճառով մոտակայքում գտնվող 5 գերեզմաններում փլուզում է տեղի ունեցել ու այդ ամենը հայտնվել է բաց տարածքում։ Կարդում ենք Շամշյան.com-ում։ Վարանդայի շրջանում 2 ադրբեջանցի են պայթել ականի վրա։ Ֆիզուլիի շրջանի բնակիչները առանց ադրբեջանի իշխանությունների թույլատվության մուտք են գործել Վարանդայի շրջան։ Տեղաշարժվելիս նրանք պայթել են ականի վրա եւ ստացել ծանր մարմնական վնասվածքներ։ Հայաստանում կրկին երկրաշարժ է գրանցվել էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցումների ուժգնությունը կազմել է 4 բալ։ Երկրաշարժը զգացվել է Շիրակի եւ Լոռու մարզերի գյուղերում։ Այսօրվա անցուդարձի համար առանձնացրել էի այսքանը, դիտեք մեզ երեքշաբթիից շաբաթ։ Ցտեսություն։